Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք թուրքագետ Հակոբ Չաքրյանի հետ, բարեցեք։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Պարոն Չաքրյան, այսօր ուզում եմ զրուցենք երիտթուրքերի կողմից կազմակերպված ցեղասպանության մասին։ Ովքեր են երիտթուրքերը 1907 թվականներին, ինչու կատարվեց հեղաշրջում եւ այս ամենը ինչու հանգեցրեց կոտորածի ցեղասպանության։ Եվրոպայում դեռ ունեցած զարգացումները հետաձգվում կապված, բայց այդ Օսմանյան կայսրությունը հասարակություններ հետ արտոնաբերություն արդեն չներ, լճացել էր, պետք է ինչ-որ բան շարժում պիտի լիներ, երբ թուրքերը մեջտեղ ընկան, նրանց զգալի մասը իտյատվի տրակի կուսակցության օրինակ, որ միտուն առաջադրություն ենք մենք թարգմանում, ամբողջ վերնախավը սաբաթայական էին, այսինքն Սալոնիկյան ծագումով արիերևույթ իսլամ մահմեդականություն ընդունածը իրանը, այդտեղ Մենբերի, Ջամալը եւ այլն։ Նրանք արեցին մոնավանդ եվրոպական մեծ դերությունները մոտով խիստ էլի արիերևույթ դերևույթին դժգոհություն կար Աբդուլհամիդի հանդեպ Կարմիր Սուլտան եւ այլն էին անվանում, բայց նրա հետ սետորեն համագործակցում էին։ Օրինակ Ռուսաստանի դեսպաններից մեկը, եթե չեմ սխալվում, Մանդելշտամը, եթե անուն չեմ սխալվում, մտել էր Աբդուլհամիդի մոտ, ասել էր «Մասեք խե, մաժեստե, մասեք խե, ջարդեցեք ձեր գերազանցություն, ջարդեցեք», հայերին նկատում։ Դա այն պարագայում, երբ օրինակ 1917 թվականից ի վեր Արևմտյան Հայաստանը Ռուսաստանի կողմից ճանաչված պետություն էր։ Այդ գիտեք ինչ է համար ասել, սրանք եվրոպական մեծ դերությունները արտոնություն ստանալու համար սուլտանից միմյանց հետ էին մրցակցում, ով պիտի շատ քծնի, ռուսական դեսպանը ավելի շատ է քծնել, հավանություն ադրվել, դեռ հրախուսել է ջարդեցեք, այսինքն մենք ձեզ չենք խանգարի, դրա իմաստը հետևյալն է, ընդ որում համարվում էր հայ ժողովրդի հովանավոր, փրկարար, այդպիսի բան ասել, եւ այդ հայ ժողովրդի հովանավոր լինելու Ռուսաստանի, այսինքն պատճառով մենք եվրոպական մյուս դերությունների մոտ վաստակել ենք Ռուսաստանին տարածաշրջան հրավիրող ժողովրդի համբավ։ Ռուսները ցարական ժամանակներից դա նույնիսկ Պետրոս առաջինի, հատկապես Կատերինա II-րդ կայսրուհու ժամանակներից սկսած միշտ ձգտել են տաք ծովեր իջնել։ Տաք ծովը դա միջերկրականն է, միջերկրական եթե իջներ, Կարմիր ծովը գիշներ։ Դրա համար ինչ էր պետք։ Դրա համար հայկական լեռնաշխարհում դիրքեր ամրապնդել է պետք։ Ռազմավարական մեծ նշանակությունն վերահսկում է շրջակա երկրների վրա արդեն, ոչ թե շրջանների վրա, տարածաշրջանում, Ասորիկի վրա, Իրաքի վրա, եթե հզոր ուժի ձեռքն է անցնում այդ լեռնաշխարհը։ Եվ դրա պատճառով աշխատել են մեզ չօգնել, որտեղ օգնել նշանակում է Ռուսաստանին հրավիրել միջերկրական ծով, դե գմտնե դիրքերը կամրաբնդի, իջնի էլ չեն կարող կասեցնել, հետևաբար դրա պատճառով մենք տուժել ենք, հիմա էլ ենք տուժում, օրինակ էս ռազմաբազան, որ գոյություն է Գյումրիի, առհասարակ այդ ռազմաբազան 91-2 թվերին իհարկե պաշտպանել է Հայաստանի անվտանգությունը։ Թուրքերը զորքպան էին կուտակել, թանկերն էին շարժում մեր սահմանին, բայց Հայաստանի անվտանգությունը պաշտպանելով հանդերձ Ռուսաստանի համար Հարավային Կովկասում ռազմաքաղաքական ներկայությունն են ապահովել։ Այսինքն ոնց ասենք, այդ պաշտպանելու առումով դա դրական է, բայց ունի նաև բացասական կողմը։ Ենթադրենք, Ռուսաստանը բախվի տարածաշրջանի երկրներից մեկի կամ տարածաշրջանի
երկրներից մեկում ռազմաբազա ունեցող Գերդերության հետ։ Եթե այդպեսի բախում լինի, նրանք ինչ պետք է անեն։ Առաջին հերթին պիտի հարվածեն այն երկրների վրա, որոնք ռազմաբազա ունեն, այսինքն Միացյալ Նահանգները, ենթադրենք, Ռուսաստանի բախվի, դե Գյումրին չի ոչնչացնի, բայց Գյումրի ռազմաբազան ուզած-չուզած պիտի ոչնչացնի, որ ընդդեմս վտանգ չստարնա իր ռազմաբազային։ Ռուսները կարծեմ հետսը դե յուրացրել են նաև մեր այդ Էրեբունի օդանավակայանը, թեև չեն հայտարարում, բայց դա էլ ռուսական ռազմաթային բազայի դերը ստացել։ Միաթե այնտեղ պիտի հարվածեն, որ ռուսական օդուժը ոչնչացնեն Հայաստանում տեղակայված։ Հետո Պարտկաստանը Հայաստանին չի սպառնում, ոչ էլ կսպառնա, իրենք գիտեն, բայց հայ-իրանական սահմանին նույնպես ռուսական զորքեր են տեղակայված, ինչու համար են տեղակայված նրանք, եթե Հայաստանին չի սպառնում։ Են տեղակայել են, որ պահպանի հարավային Կովկասի հարավային սահմանների անվտանգությունը, հարավային Կովկասը ավանդապես համարվում է ռուսական կերազդության տարածք, այսինքն ռուսական կերազդության տարածք համարվող հարավային Կովկաս, հարավային սահմաններն են նրանք պաշտպանում։ Ղարաբաղյան վերջին պատերազմը ցույց տվեց, որ օրինակ ռազմաբազան պատրաստ չի Հայաստանի անվտանգությունն ապահովել։ Օրինակ պատերազմի օրերին թուրքական արտադրանք հանդիսացող այդ բայրակտար անօթաչ ինքնատիրներից մեկը եկել էր Լեննականի օդակայանի վերևում կանգնել էր ժամերով, ոչ մի միջամտություն չէր ցուցաբերել։ Դե ով կարող է երաշխավորել, որ ասենք Թուրքիայից հետո մեզ ռմբակոծեին պատասխան գտար։ Ոչ մի անգամ։ Մեր զինվորի գերի գերեվարված զինվորը վիզն են կտրում, չեն դատապարտում։ Քաղաք բնակավայրերն են ռմբակոծում։ Ժնևյան կոնվենցիայով արգելված զենքով, կասետային, ֆոսֆորային և այլն, էլի չեն դատապարտում։ Երակոմ հայտարարությունը ստորագրում է, որ նոյեմբերի 10-ին կարծեմ, չէ, հետո փոխեցին, սկզբում 10-ին էր, ընդվարում Ինտերֆաքսն ու ՌԻԱ Նովոստին գրել էին 10-ին և գրել էին ինչու համար, Փաշինյանը չէր ստորագրել, ստորագրման օրը ադրբեջանցիները հենց մտել էին, զինվոր էին գերև արել, խաղաբնակիչներն էլ արևանգել տարել էին։ Ռուսական խաղաղապահ ուժերի տեղակայումը ամսը 20 նոյեմբերի վերջացավ, հայտարարեցին, որ արդեն տեղակայված է, բայց այդ ընթացքում էլի ադրբեջանցի հրոսակը ճեղքում էր խաղաղապահների շարքերը, թե ոնց էր ճեղքում, էդ էլ ուրիշ խնդիր է, գալիս գերեվարում տանում էր մարդկանց, անվտանգություն գոյություն չունի։ Ինչպիսի ստորությունները արել, որ դե չես կարող այդ լրիվ շարադրես։ Օրինակ, բանի այդ երակոմ հայտարարության մեջ չկար Հադրութի Շուշիի մասին, ոչ էլ այն 101 բնակավայրերի մասին կար, որոնք հրադադարի այդ երակոմ հայտարարության ստորագրման պահին գտնվում էին հայկական զորքերի վերահսկողության տակ, ընդ որում Միսկի փաստաթղթերում էլ չկար Շուշիի ու Հադրութի մասին, հանձնելու մասին, ոչ էլ այդ Լաչինի 5 կիլոմետրանից Միջանցկի մասին, այդ Պուտինը հորինեց։ Հա, հիմա այդ բռնեցին, տվեցին 100 բնակավայրերն էլ, 101 կարծեմ, բոնուս տվեցին Ադրբեջանին։ Հիմա մտածել, որ իսկանից հետո գերիներն էլ նա չի հանձնում, ընդ որում ըստ ժամանակացույցի են տվել այդ Հադրութն էլ, Շուշին էլ, այն բնակավայրերն էլ, օրինակ Վազգեն Աշեն գյուղը հանձնել համար 1 օր ժամանակ էին տրամադրել բնակիչներին, այդ մարդիկ գյուղա գով ունեն, ոչխար ունեն, չգիտեմ, խոզում են 1 օրվա մեջ, ոնց պատրաստվեն թողնեն դուրս գան, թողեցին դուրս գան, բայց ամիսները անցել,
նոյեմբերի 10-ին որ ստորագրվեց, ինչ քանի ամիս է անում, 4.5, հա, 5-ի մոտի։ Այն Երակոմ Հայդարարտան հոտվածը մորած, այնտեղ գերիներ անձնամասին հոտվածը կա, դեռ մինչ հիմա չենք ստանում։ Որովհետև Պուտինը զանգում է Իլհամին կամ զգուշացնում է, որ հանգարտ չհանձնի։ Գիտեք ինչու՞։ Արցախի Հանրապետությանը նա ոչնչացրել է, որպես այդպիսին գոյություն արդեն չունի։ Կատվածա արել հայաստանյան իշխանություններին, կառավարությանը նույնպես իհարկե։ Հիմա ահաբեգում է Հայաստանին, որ հայկական պետությանը վերածի կամայազուրկ պետության։ Այսինքն պաստորեն բարոյապես ոչնչացնելու քաղաքականություն է որդեգրը, այլապես այդ գերիներն բեն չի է բախում։ Բայց չէ, որ Ռուսաստանի դաշնությունը մեր ռազմական դաշնակիցն է։ Ինչ ռազմական դաշնակից, շատ կներեք, եթե այդ դաշնակցի նախագահը Էրդողանին համարում է լավագույն ընկերը, իսկ Էրդողանը ինչ էր այդ առարը։ Էրդողանը ասել էր, որ մենք այս պատերազմի մասնակցում ենք վերջնական ավարդին հասցնելու համար երիտ թուրքերի 1915 թվին կիսաթողած գործը։ Այսինքն գտնագի ցեղասպանության ենթարկելու մտադրություն էր հայտնել բացեի բաց։ Պարոն Չակրյան, իսկ կարող ենք ասել, որ Արցախյան երկրորդ պատերազմը ցեղասպանության շարունակությունն էր։ Դե կարող ենք ասել, ամենայն դեպս, եթե 15-ին մեծ եղերն էր, սա էլ կարող ենք համարել մեծ ողբերգություն։ Արդյոք այդքան նշում են, որ 1915 թվականին տեղի ունեցավ հայերի դեմ իրագործված ցեղասպանությունը։ Արդյոք դա հենց 1915 թվականից սկսեց, չէ՞ որ 1890-ական թվականներից շարժում էր լինում, ձևավորվում էր ցեղասպանություն, լինում էր այդ հենց Սասունում, տարբեր գավառներում, հա, բնիկ հայերին ոչնչացնում էին։ Ինչու հենց 1915 թվական։ 15-ը խորհրդանշական թիվ է։ Դե բանաձևի մեջ երկար բարակ չես կրում, այսինքն ենթադրենք, այս կամ այն երկրի խորհրդարանը ճանաչում է 1915-ի հայոց ցեղասպանությունը, խորհրդանշական է, այլընտրանք երկար բարակ բացադրելու կարիք չկա, դա չի նշանակում, որ 15-ով է սահմանափակում։ Ճանաչողները իրենք լավ գիտեն, պարզապես որպես խորհրդանիշ, մեր ժողովուրդն էլ է մեծ ձեղերն, որ ասում ես, միանգամայն հուշում եմ, որ 15 թիվն է։ Դրա վրա չպետք է շատ կանգ առնել։ Կարևորը ցեղասպանության ճանաչումն է։ Օրինակ, այս ամեն տարի ապրիլի 24-ին ընդառաջ Թուրքիան Հայաստանի հետ այսպես կոչված հարաբերությունները բարելավելու միտումներ էր ի հայտ բերել։ Այս տարի առանձնահատուկ նշանակություն ունեին այդ միտումները, այն առումով, որ Արցախը ոչնչացվածը Հայաստանը կանգնել է բարոյապես ոչնչացման եզրին, ինքնուրույնությունը վաղուց արդեն գործրել է, այսինքն կամ թելադրելու համար հայկական իշխանությունների վրա պայմանները շնորհիվ Պուտինի շատ լավ նպաստավոր էին Թուրքիայի համար։ Բայց դա չի անցնում կարծես։ Ես համենայն դեպս հույսում եմ, որ այս անգամ Բայդենը կճանաչի։ Երկու օր առաջ է Բլինքենի հայտարարությունը կարդացել, ասել էր, որ նախագահը պարտավոր է այս անգամ ճանաչել հայոց ցեղասպանությունը, որքան էլ թուրքերը այնտեղ ճանկեր գործադրեն։ Համենայն դեպս այդքան էլ ակտիվ չեն, նախորդ տարիներին ավելի ակտիվ էին։ Ըստ երևույթին ուզում էին այդ հարցն էլ լուծել Պուտինի միջոցով, բայց Պուտինն էլ մանեղն է ընկել Ուկրաինայում իրադարձությունները հոգուտ Պուտինի չեն զարգանում։ Ինչի եմ ասում հոգուտ Պուտինի ոչ թե Ռուսաստանը, որտեղ Պուտինը բացի հայ ժողովրդին ընկելուց, ռուս ժողովրդին էլ վերածել է կամազուրկ զանգվածի։ Օրինակ 64 միլիարդ խորանարդ
metr բանունի գազ բնական, աշխարհում առաջի տեղն է, երկրորդը Իրանն է 34 միլիարդ։ Եվրոմիությանը վաճառում է $120, Մոլդովային 133, իսկ ռուս ժողովրդին $180։ Պատկերացնում ես, մեզ էլ վաճառում է 300, մենք համենայնդպես 365-ով ենք ստանում, աշխարհի ամենահարուստ բնական գազը մենք ենք օգտագործում։ Միշտ էր, օրինակ, Սադդամ Հուսեյնը, Կադդաֆին, որ ասում են բռնադեր, ստացած նավթի եկամուտներից յուրաքանչյուր քաղաքացին, զնվածորից, որոշակի գումար էր հատկացնում։ Իսկ Կադդաֆին ամեն ամուսնացող զույգին $60,000 նվեր էր տալիս։ Ու 0%-ով վարկ, որ բնակարան եթե չունեն, թող գնան գնեն երկարաժամկետ։ Մի երկու բան էլ ասեմ։ Կուզեի հենց դրա վերաբերյալ, պարոն Չաքրյան, ընդհանրապես միջազգային հանրության մեջ ինչպիսին է առադարձը հայերի դեմ իրականացված ցեղասպանության մասին, եւ պետական պաշտոնյա, եւ լրագրողներ, եւ ընդհանրապես հասարակության մասին է խոսքը։ Այն փաստը, որ արդեն 34 թե 5 պետություն չհաշված Հայաստանի ճանաչելը այդ ցեղասպանությունը, ինքնին նշանակում է ճիշտ են ըմբռնում, ընդ որում ճանաչող երկրները թվում կա Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, դեռ նախագահ չի վավերացրել, բայց կոնգրեսը, ներկայացնել պալատն ու սենատը ճանաչել են, կնշանակի Միացյալ Նահանգները խորհրդարանի մակարդակով արդեն ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Միջազգային հանրության վերաբերմունքը բավականին դրական է, ընդ որում ոմանք երբեմն ասում են, դե ինչ օգուտ, որ ճանաչում են, օգուտն էլ մեզանից է կախված։ Հայոց ցեղասպանությունը դե համաբարփակ խնդիր է, այսինքն ծավալուն գործընթաց է, պուլային մոտեցում է պահանջում։ Առաջի փուլում դու միջազգայնացնում ես հարցը, որից հետո որոշակի ճանաչման որոշակի փուլում քրեականացնում ես միջազգային օրեն ճանաչված ցեղասպանության ժխտողականությունը, իսկ երրորդ փուլում արդեն ձգտում ես հասնել արդեն միջազգային օրեն ճանաչված և ժխտողականությունը քրեականացված հայոց ցեղասպանության հետևանքների վերացման հարցը։ Եթե դա հաջողվի, դա էլ մեզանից է կախված։ Դրա համար երկրում պետք է լինի խաղաղություն, մի քիչ երկիրը բարեգիրտ լինի, ժողովուրդը չմտածի հանապազորիա հացի մասին, որ կարողանա կենտրոնանալ ազգային խնդիրների վրա։ Հետո պետք է ուղղորդել մի քիչ, ոչ թե սրան-նրան գովերկել, այ Ռոբերտը կա, Պաշինյանը մնա։ Պարոն Չաքրյան, ինչպես եք պատկերացնում հայերի դեմ իրականացված ցեղասպանության հատուցման հարցը, այսինքն ինչ ձևով Թուրքիան պետք է հատուցի։ Դե գիտե, ամեն ինչ ժամանակ ունի, հերթը դեռ դրան չի հասել։ Չէ, դուք ինչպես եք դա պատկերացնում։ Այսինքն թուրքերը մոտ ժամանակ առ ժամանակ հնչել են տեսակետներ, ուղղակի գումար վճարեին, այս հարցից պրծնեին, որտեղ դա խիստ նեղում է թուրքերը, միլիոնավոր դոլարներ են ծախսում ամերիկյան լոբբիստական ընկերություններին։ Օրինակ, ես մի ժողովածի կարծեմ, 130 միլիոն են տարեկան վճարել, որ պայքարի հայոց ցեղասպանության ճանաչման նախաձեռնությունների դեմ Միացյալ Նահանգներում, ամերիկյան լոբբիստական ընկերությունը, տարբեր համալսարաններ են ֆինանսավորում, ամբիոններ տարբեր կարգի։ Այսինքն, հայոց ցեղասպանության ճանաչմանը զուգընթաց, դրա թուրքական ժխտողականության դիրքերը սպառվում են հսկայական գումարներ ծախսելով, մի հսկա պետություն, Հայաստանի համեմատ հսկա պետությունը այս հարցում ընդգրկում է Հայաստանի առջև։ Դա նշանակում է, որ հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը որքան ծավալվում է, այնքան դե մեծանա մեր միջազգային հեղինակությունը, բայց այդպես տեղը չի ունենում։
Մենք հողերի վերադարձ ակնկալում ենք։ Անկեղծ ասեմ, եթե մասնատվի Թուրքիան, այսպեսի մի բան կա, Թուրքիան Օսմանյան կայսրության նման բազմազգ պետություն է։ Այնտեղ դե արդեն հայեր թե չկան, բայց կան լազեր, ազգային ինքնագիտակցություն են ձեռք բերում, կան չերքեզներ, ունեն միություններ և ամենագլխավորը կան քրդեր։ Քրդեր, ովքեր որ զբաղեցնում են նաև արևմտյան Հայաստանի տարածքի։ Հիմա այդ հարցը մեզ համար հիվանդագին է, հարցը։ Հայոց ցեղասպանությանը քրդական աշխարհներ մասնակցել են կողոպտի հավանաբար ակնկալիքով, ամեն ինչ կողոպտում են, սպանում են, որ կողոպտ են, յուրացրել են տները, արտերը, այգիները և այլն, հիմա էլ փորձում են պատմությունը արևմտահայաստանի յուրացնել, օրինակ Տարոն նահանգը կոչել են Բոթան, Վանը թողել են, Վան ինչի համար, թե ուրարտուն քրդական պետություն է եղել, քրդերի մասին առաջին տվյալները հարաբական աղբյուրներն են նշում, 7-րդ և 8-րդ տարի աղբյուրներն են, էն էլ այս կամ այն բնակավայր կողոպտելու կամ այս կամ այն ցանկադարածություն ոչնչացնելու համար, հա։ Եվ հա, կարծը կոչվում է Սարհատ նահանգ, այնտեղ այդպիսի խնդիրներ ունեն, դե ճիշտ է առանձին դեպքերում ասել ներողություն խնդրել են, բայց դա ներողություն խնդրել չի, գոյտունն է քրդա մեծ կուսակցություն, նրա պատգամավորները առանձին, նախ հին ու նախկին Ահմետ Թուրքն է ներողություն խնդրել եւ այլ, ներողություն խնդրել համար օրս նշանակում գումարում ես հատուկ նիստ, նիստում քննարկում ես, քվեարկության ես տունում, անցման օր ներողություն արդեն գրավոր ձևով, սա այդպես հոդի վրա բերանացի ասելու բան չի։ Այսինքն, պարոն Չակրյան, եթե դուք ասում եք ցեղասպանության հետևանքների վերացում, դա ենթադրում է միանշանակ փոխհատուցում, դա կլինի թե գումար, թե հող, թե այն մարդկանց վերադարձ, ովքեր որ արևմտյան Հայաստանից եկել են արևելյան Հայաստան։ Այսինքն, օրինակ դուք պատկերացնում եք, այսպիսի մի դրվակ պատկերացնենք, որ Թուրքիան հնարավոր է նաև վերադարձնի, հա, հողերը, իհարկե պատմությունը նման բան չունի, որ առանց ռազմական գործողությունների հողեր հետ վերադարձվեն, ամեն դեպքում հայ ժողովուրդը պատրաստ է արևմտյան Հայաստանում ապրել թուրք ժողովրդի հետ, եթե թուրքը չլքի այն տարածքը, որը որ գրավել է հայերից, հասունանալու դեպքում, հասունանալու դեպքում կտեսնենք, չարջ ինչ ասի, երկիրը պիտի բարգավաճի, ժողովուրդը հանապազորի հացի կարոտ չլնի, չլնի Ռուսաստաններ բաներ հասնեն Կամչատկա, որ գնան բանվորություն անեն, հոնդե միլիոններ չեն շահում, ուզում եմ ասել, որ ամեն ինչ հերթով, թող նախ մեզ հաջողվի միջազգայնացնել ցեղասպանության հետևանքների վերացման հարցը, ընթացքում կարելի է որոշել փոխհատուցման հարց բարձրացնել։ Ես ինչի եմ հետևանքների վերացում ասում, որտեղ եվրոպացիները արևմուտք առհասարակ հուշտ են լինում այդ պահանջատիրությունից, որտեղ գիտեն, որ հակամարտությունների մեջ ամենադժվար լուծելի հարցերը դրանք հողային խնդիրներն են։ Եթե հեշտ չլներ, Պաղեստինի հարցը վաղուց կլուծվեր, 48 տվին ՄԱԳ-ի գլխավոր ասամբլեայի որոշումով Իսրայելը ստացած, չէ՞, նույն նիստում որոշում կար Պաղեստինյան պետությունը ստեղծելու մասին, մեկը ստեղծվեց, մյուսը չէ, մյուսը անընդհատ տարածք է գործել Պաղեստինի մասին ախոսք, ուզում եմ ասել, որ կամ 74 տվին թուրքերը ներխուժեցին Կիպրոս, կղզու հյուսային հատվածը, եթե չեմ սխալում, 36.5% գրավեցին, մինչև հիմա դեռ պիտի լուծվի այդ հարցը, չի լուծվում, Կիպրոսը, որում թուրքական պատմական այրենիքի տարածք չի, հունական տարածք է եղել, այդպիսին էլ կա, իսկ մեր արևմտահայաստանը, մեր պատմական հայրենիքի տարածքն է։
Պարոն Չաքրյան, թերևս եզրափակելով այսօրվա հաղորդումը, կխնդրեմ ներկայացնել հայերի դեմ իրականացված շխտողականության մասին։ Ցեղասպանության շխտողականության մասին, այո։ Ասեմ, դա այդ սկզբնական շրջանում թուրքերը բացարձակապես շիխտում էին, որ մենք ցեղասպանություն չենք կրագործել, ընդհակառակը հայերն են կրագործել։ Բերնար Լուիզ պատմաբանը առաջ Փարիզում էր ապրում, մի ադել Մոնտրանգա ֆրանսացի պատմաբան այլ է, թուրքերին խորհուրդ են տալիս, որ բացարձակապես մի մերժեք, ասեք, որ երկուստեք են իրար կոտորել, եղել են կոտորածները, դրանք ցեղասպանություն չեն։ Թուրքերը փոխեցին, դե հայ ահաբեգիչները մեր խաղաբնակիչներն սպանում էին, սպանվածները ընտանիքներ վրեժ էր լուծում, հետևաբար որոշ կորուստներ ունեցել են, թուրքերը 557,000 են իպրզող տվել, մենք էլ մի քանի 110,000, մինչև 6,000-ը իջեցրեն հայերը զոհը, 3,000-ը էլ եմ հանդիպել։ Բայց ճգնաժամկետությունը այլևս չի գործում։ Ի վերջո 34 պետություն, այդ թվում ամերիկյան կոնգրեսը, 8 միջազգային կառույց, Եվրամիություն, ՄԱԿ, այդպիսի շատ հեղինակավոր կառույցներ, եթե ճանաչում են, դա նշանակում է թուրքական ժխտողականության դիրքերը արդեն լիարժեք սպառվել են։ Պարոն Չաքրյան, իսկ թուրքերը քրիստոնյաները չեն սպանում։ Իսկ Արևմտյան Հայաստանում ապրող և հայերը, և թուրքերը ինչ են մտածում հայերի դեմ իրականացված ցեղասպանության մասին, ինչ մտնոլորտ է տիրում։ Քանի որ բազմազգ պետությունը, բազմազգ պետությունները դատապարտված են մասնատման, դե այդ առաջկա 10-20 տարում գուցե չլինի, բայց 50 տարում գուցե լինի, գուցե և ուրբաթը ինքնաբավ շուտ կա, որտեվ կախված է ամերիկյան ծրագրերի իրագործումից, քրդական ծրագրերի ԱՄՆ-ի իրագործումից, եթե դա իրագործվեց, մի մեծ արգել հաղթահարված կլինի Թուրքիայի մասնակցման ճանապարհը, դրան է տանում, 2006-ին կարծեմ Կոնդոլիզա Ռայսը, որպես պետքարտուհար, հայտարարել էր, որ 22 երկիր տարածաշրջանում և Հյուսիսային Աֆրիկայի ենթակայի մասնակցման, այդ թվում Սաուդյան Արաբիան ու Թուրքիան, Իրաքը մասնատվածը դեֆակտո դե յուրե կլինի, Եմենը մասնատվածը, Սուդանը մասնատվեց դե յուրե և դեֆակտո, Լիբիան նույնպես, այսինքն աստիճանաբար մասնատվելով գալիս է։ Շնորհակալ ենք ձեզ այսօրվա հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էինք թուրքագետ Հակոբ Չաքրյանի հետ։ Կհանդիպենք։